Բարի երեկո, կյանքն իր առօրյահոգ սերով կենցաղային, սոցիալական, մանրամունր քաղաքական ինտրիգների մեջ եւ այլն, իհարկե կարող է եւ պետք է հոգնեցնել։ Բայց երբ դու սկսում ես պատմության կերտման ականատես լինել, իրերի ընկալումներն անգամ փոխվում են։ Երեք մենք բոլորս ականատեսը դարձանք իսկապես պատմական իրադարձության։ Ընդհանրապես այդ ձևակերպումը պատմական իրադարձություն մենք սիրում ենք չարաշահել եւ օգտագործում ենք ամենատարբեր առիթներով։ Բայց որպես կանոն դրանք իսկապես պատմական իրադարձություններ չեն լինում։ Պատմական իրադարձությունը, որը դարեր շարունակ մնալու է պատմության մեջ, որի մասին խոսելու են աճող սերունդները, որի մասին դասախոսություններ են կարդալու պատմաբանները, որոնք նույնիսկ մի քանի դար անցել քննարկումների առարկային լինելու եւ որոնք այս կամ այն կերպ ազդելու են պրոցեսների վրա։ Բոլոր այս չափանիշերով 3 Վատիկանում Սուրբ Պետրոսի տաճարում տեղի ունեցածը պատմական իրադարձությունն էր, եւ մենք դրա ժամանակակիցն ու ականատեսն էինք։ Արարողություն, որը հուզիչ էր ու գեղեցիկ, որը համաշխարհային լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում հայտնվեց, որի մասին խոսեցին բոլորը, որ աշխարհի ավելի քան 1 միլիարդ կաթոլիկների եւ ոչ միայն նրանց, եւս մեկ անգամ իրենց համար բարձրագույն հարթակից հավաստիացրեց, որ Այոս ցեղասպանությունը չի մոռացվել եւ չի կարող մոռացվել։ Շատ պարզ պատճառով։ Եթե մարդ հավատում է Աստծուն, ապա պարտավոր է նաև գիտակցել ու տարբերակել, որն է ճիշտը, որը սխալը, որն է բարին, որը չարը, որն է աստվածահաճո և որը սատանայականը։ Եվ այս տեսանկյունից Այս ցեղասպանությունը մեծագույն հանցագործություն էր, որը երբեք և որևէ պարագայում չի կարող արդարացում ունենալ, այն պարզ պատճառով, որ սպանությունը մահացու մեղք է։ Իսկ 1.5 միլիոն անմեղ մարդկանց սպանությունը նաև հավատքի պատճառով մեղք է, որի մասին անհնար է լռել։ Ու երբ Ֆրանցիսկոս Պապը 1915 թվականին տեղի ունեցածը որպես 20-րդ դարի առաջին ցեղասպանությունը բնութագրում, դրա մեջ արտասովոր ոչինչ չկա, դրա մեջ քաղաքական որևէ ենթատեքստ չկա, դրա մեջ ինտրիգ կամ շահեր չկան, հավատացյալ մարդն անում է այն, ինչ պետք է անի, ազնվոր են կոչում է իրերը իրենց անուններով եւ ասում, որ այո, այնինչ արել են թուրքերը, դա նրանց կողմից գործված մեղք է։ Ինչպես են արձագանքում իրենք թուրքերը, միայն իրենց բնորոշ կերպով։ Շատ արագ երկրի արտաքին գործերի նախարարությունն են հրավիրում Թուրքիայում Վատիկանի արտակարգ եւ լիազոր դեսպանին։ Անկեղծորեն ուզում եմ հավատալ ինչու։ Ինչ պետք է ասեին դեսպանին։ Սպառնային, որ եթե Պապը իջ չվերցնի իր խոսքերը Թուրքիան կվատացնի հարաբերությունները Վատիկանի հետ, բայց արդյոք այդ պարագայում Վատիկանն այլևս Վատիկան կլիներ։ Ինչ պետք է թուրքերը ասեին կամ բացատրեին Վատիկանի դեսպանին, որ ցեղասպանություն իրականում չի եղել։ Ցեղասպանության մասին վկայությունների մի պատկառելի հատված հենց Վատիկանի արխիվներում է պահվում, երբ Սուրբ Աթորում հրաշալի գիտեն, թե ինչ է իրականում տեղի ունեցել 1915-ին։ Հետևաբար փորձել համոզել դեսպանին, որ այնինչ տեղի ունեցել ցեղասպանություն չէր, հիմարություն է։ Իսկ ուրիշ ինչ, ասել, որ ապշած են եւ ափսոսում են, որ Հռոմի Պապն այդպես է վարվել, բայց Ֆրանցիսկոս Պապը ցեղասպանություն եզրույթն օգտագործել է դեռ 2 տարի առաջ, հետևաբար իսկ ինչն էր նորությունը Պապի խոսքում։ Ինչու են թուրքերն այսքան կատաղած։ Պատասխանը մեկն է։ Խնդիրը ոչ միայն եւ ոչ այնքան Պապի կողմից ցեղասպանություն բառն օգտագործելն է, որքան ինքնին պատարակը, արարողությունը, որից մարդու մարմնով սարսուր էր անցնում։ Սուրբ Պետրոսի տաճարում հայոց քաղաքական եւ հոգեվոր առաջնորդների ներկայությունը, դուդուկի հնչյունները հոյակերտ այդ տաճարում, աուրան, միջավայրը, մթնոլորտը, իրադարձության պատմական լինելը։ Թուրքերը հրաշալի գիտակցում են, որ այս պատարակը պատմական է, ջնջելային չի լինի։ Միգուցե վաղը կլինի նոր Պապ, որը ցեղասպանություն բառը չի օգտագործի, բայց այս պատարակը երբեք չի ջնջվի պատմությունից։ Այնպես, ինչպես հայերի ցեղասպանությունը, որն այդքան ջանադրաբար թուրքերը փորձում են ժխտել, բայց ոչինչ չի ստացվում։ Մենք մնում ենք մեր երախտագիտությունը հայտնել Հռոմի Ֆրանցիսկոս Պապին, շատ պարզ բաների համար, որոնք մեզ համար ֆանտաստիկ կարևորություն ունեն։ Միգուցե Պապի համար ցեղասպանությունը հենց ցեղասպանություն անվանելը մեծ մի բան չէ, բայց մեզ համար դա չափազանց կարևոր է, հավատալու համար, որ այս աշխարհում նաև արդարություն կա, նաև ազնվություն կա։ Առողջ եղեք։ Thank you.